մանրամասներ փոխանցել։ Այս պահին ընթանում է քննարկման գործողություն պարոն Աշոտյանի հետ կապված, ուստի պարոն Աշոտյանի հետ խոսել չկարողացա, ոչ քննիչի, ոչ պարոն Աշոտյանի, այս պահին քննարկման գործողություն է ընթանում, քննարկման գործողության ավարտից հետո հանդիպեմ կամ փաստաբանի, կամ պարոն Աշոտյանի, կամ քննիչի հետ, մանրամասները կունենան։ Ըստ պաշտոնական տարածած տեղեկատվության, խոսքը գնում է խափանման միջոցի խախտման վերաբերյալ, որը ինքնին աբսուրդ է, որովհետև պարոն Աշոտյանը չի լքել Հայաստանի Հանրապետությունը, փորձել նման բնականաբար չի իրականացրել, և ամեն ինչը հրապարակային էր, ավելին իշխանությունները բազմիցս խոչընդոտել են պարոն Աշոտյանի քաղաքական գործունեությանը և Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված կարևորագույն հանդիպումների մասնակցությունը, որտեղ դա իրենց չի հետաքրքրում, իրենց հետաքրքրում է ընդհանրապես ընդդիմախոսների նկատմամբ նման ձևով ճնշումներ իրականացնելը։ Այն մարդիկ, որոնք համարում են, որ պարոն Աշոտյանը, պարոն Աշոտյանին հնարավոր է նման տարբերակով ճնշել կամ լռեցնել, պարզապես հիմար են և մնացածին չափում են իրենց արշինով։ Պարոն Աշոտյանին լռեցնել, վախեցնել հնարավոր չի։ 2018 թվականից ի վեր նմանատիպ գործընթացների են կականատես լինում։ Հանգուցալուծումը միշտ երկակի ստանդարտների տիրույթում էին սպասել այսօրվա արդարադատությունից, կոնկրետ այս հարցը։ Կարծում եմ, որ հարցը նույնիսկ ինքնին ծիծաղ կարող է առաջացնել, ինչ արդարադատություն։ Արդարադատության մասին կարող ենք պատմել բոլոր այն քաղ բանտարկյալներին, որոնք ցայսօր ճաղերի հետևում են։ Մամիկոն Ասլանյանը, մեր մյուս ընկերները, մյուս գործընկերները, դաշնակցական որոշ գործընկերներ, շատերը մի մասը արդեն ազատվել են, և իհարկե այն մարդիկ, որոնց պարզապես սպանել են այս ճանապարհով, խոսքը գնում է ռեժիսոր Արմեն Գրիգորյանի մասին։ Այնպես որ որևէ ակնկալիք չկա, արդարադատության մասին խոսելը ավելորդ է, ուղղակի նորից եմ ասում, վախկոտները իրենց արշինով են չափում քաղաքական անդիմախոսներին, ու հույս ունեն այսպես իրենց լրացնել։ Պարոն Ջանյան, Արմեն Աշոտյանը ևս նշում էր, որ հնարավոր է շուտով իրեն ազատությունից զրկեն, ինչու հենց այս փուլում հնարավոր է նոր օրակարգ ստեղծելու կարիք կա, ինչ որ գաղտնի գործարքների գնալու համար իշխանության։ Գործարքները արդեն գաղտնիք չեն, գործարքները արդեն ակնհայտ են։ Հայկական այսպես կոչված իշխանությունները, կառավարիչները այսօրվա պաշտպանում են ադրբեջանական շահը, այդտեղ որևէ գաղտնի բան չկա։ Թե ինչի հենց այսօր սա իրականացվեց, ես կարող եմ շատ տարբերակներ ասել, այս պահին լարում է և կրակում են Հայաստանի Հանրապետության սահմաններին, առկա է նաև օգտագործում են արդեն այլ զինատեսակներ, վստահ եմ մեր քաղաքացիները տեղյակ են, չի բացառվում, որ դրանից ուշադրություն շեղելու համար է, չի բացառվում, որ մեկ այլ գաղտնի, այսպես կոչված գաղտնի գործարքի են գնում իշխանությունները թուրքերի կամ ադրբեջանցիների հետ, ես չգիտեմ, բայց համենայն դեպս մարդիկ, որոնք ունակ էին Արցախում գտնվող, ես խոսում եմ 20 թվականի հոկտեմբերին, Արցախում գտնվող Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահի նկատմամբ այստեղ այդ օրին քրեական գործ շինծու հարուցել, պատրաստ են ամեն ինչի, սա հերթական փորձն է ուշադրությունը շեղելը ընթացիկ իրավիճակից։ Շնորհակալ եմ։